50 խաղահրապարակ մարզային համայնքներում վարչապետի հանձնարարականի արդյունքները գնահատում են բնակիչները։ Ես կլին 36 տարվա հարսե, առաջ անգամն եմ տեսել, որ այդ խաղահրապարակ սարքել են երեխաների համար։ Ես որ առաջս գալիս եմ, մենակ 3-4 հատ բաներ չգիտեմ, ես կաշալ դարձել։ Ես գիտեի, որ սարքում են, հետո իմացա եկա այստեղ։ Ես շատ հավանեցի, էսի մեր գյուղում էլ արդեն կա։ Ունեցանք այն, ինչի մասին երազում էինք իրոք։ Բասկետբոլիստը կառավարությունից թվեր և փաստեր խորագրում ամենաերիտասարդ նախարարն է։ Ունենք առաջնային մարզադրոցներ, որոնք պետք է վերանորոգվեն կամ նորը կառուցվեն։ Եկել է երիտասարդ, որը Oxford-ը ավարտել։ Ես ուզում եմ իրան բաժնի պետ նշանակեմ, քաղցարայության մասին օրենքը ասում է, գիտես ինչ կա, ինքը պետք է վերջի 5 տարվա մասնակիտական փորձ ունենա։ Իսկ երիտասարդ գործարանների հետ հանդիպում եք, ինչ որ իրանց համար դրամաշնորներ ունեք, թե չունեք։ Դեռ ոչ, որ ասում եք նկատի ունեք, նախատեսվում։ Նախատեսում ենք, հստակ գնում ենք առաջ, տարու տարու վրա տալիս են փոփոխություններ։ Ասի, այ որ եք ծնվում, ո՞նց ես քեզ զգում։ Այ մարդ ասեց, ձեր հետ խոսած չի լի, ես գնաց։ Երբեմն շահարկում են ձեր ստոմատոլոգի մասնագիտությունը։ Պետք չի մոռանալ, որ ես մարզիկ եմ եղել եւ աշխարհի ամենաերիտասարդ միջազգային կարգի մրցավարն եմ եղել։ 25 տարեկան եմ եղել, երբ որ դարձել եմ բասկետբոլի ֆեդերացիայի նախագահ։ Ստացել եմ մի հատ պեչատ, թանաք համարն եմ ստացել չորացած եւ բանկովսկի քնիշկա 0 դրամով։ Ֆուտբոլի միշակ պարտություններից հետո փորձեցիք միջամտել, կոշտ արձագանք եղավ։ Գիտեք ինչ, թե հարցը իմն ու քոնը չի, հարցը իրավիճակն է։ Շատ ավելի հանգիստ եւ ավելի հստակ։ Ուրիշ հարց ունեք։ Այո, ունենք։ Դուք մյուս կառավարությունը տեսնում եք ձեզ։ Հրապարակում կհանդիպենք ուրբաթ օրը 19:30-ին։